Բար երսիրելի բարեկամներ, կրկին շաբաթօրը եւ կրկին մենք միասին ենք շաբաթօրյա երկրպագության ժամին, որպեսզի մեր Տիրոջը տանք արժանապույնս նարժանի է փառք պատվի։ Հուսով եմ, որ իմ ձայնը լավ է լսվում, եթե հանկարծ ինչ-որ մի բանը թերի է, խնդրում արձագանքեք։ Ամենքիս բարի շաբաթ, բարի լույս։ Այսօր մենք միասին նախ կփորձենք վարդապետական խոսքը ուսումնասիրել, որի ժամանակ մենք միասին կուսումնասիրենք մի կարևոր հարց։ Ուսում եմ բոլորը տեսնում եք։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Ինչով է կարևոր այս հարցը։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Եթե հիշում եք նախորդ հանդիպման ժամանակ, մենք սահուն Աստծո խոսքի նշանակության մեջ ընդգրկած Աստված բառին անցանք, այսինքն մինչև այդ պահերը մենք մի քանի ամիս շարունակ Աստծո խոսքի հետ կապված ուսումնասիրություններ ենք անում, թե ինչ է իրենից ներկայացնում Աստծո խոսքը։ Եվ անցած անգամ փորձեցի սահուն անցկացնել Աստծո խոսքը, եթե ինչ-որ մեկ ունի, նույնիսկ կարող է կոչվել Աստված։ Հասկանում ենք, որ Աստվածը պետք է հիմա փորձենք ավելի խորը ուսումնասիրել եւ մի քանի շաբաթներ մենք միասին, միգուցե ամիսներ, մենք ուսումնասիրենք, թե ինչ է իրենից ներկայացնում Աստված բառը, ու այդպես կշարունակենք տարբեր վարդապետական կետեր ուսումնասիրել, Սուրբ Գրքի տարբեր հարցեր ներկայացնել։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Իսկապես դա շատ կարևոր հարց է, շատ կարևոր համար։ Ինչ ենք հասկանում դրա տակ։ Ինչ ենք հասկանում, երբ որ ասում ենք Աստված։ Այսօր կուզեի մի քանի կետ նախ ուսումնասիրել։ Նախ առաջինը, երբ որ ասում ենք Աստված բառ, եբրայերենում, քանի որ մեր մոտ գտնվող Աստվածաշնչերը թարգմանված են եբրայերենից, եբրայերենում Աստված բառը, Էլոհիմ բառը, առաջացել է Էլ կամ Ալ բառից, որը իր հերթին նշանակում է ուժեղ, ինչ որ մեկը, որ պատվի արժանի, հզոր մեկը։ Այսինքն այդ բառով հին ժամանակներում իմաստ տվել են ուժ հասկացության, որ շրջապատի մեջ եղած մեկը, ով ավելի ուժեղ է, հեղինակավոր է, այդ իմաստն էլ ունի, բայց եւ ոչ միայն բնության ուժերի հետ կապված են այդպիսի իմաստ տվել, այսինքն երբ որ ասում են Էլոհիմ, այսինքն ուժերի հավաքված մի վայր, այնտեղ է գտնվում ուժերը, բոլոր ուժերը։ Եվ այս բառի մեջ, երբ որ մենք ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ հին ժամանակներում, երբ որ մարդիկ ջրհեղեղից հետո շփվում էին իրար հետ, այս բառի տակ իրենք հասկանում էին մեկը, ով իրենց մեջ կարող է լինել որպես դատավոր։ Եվ այո, անցած անգամվա մեր ուսումնասիրության մեջ տեսանք, որ այդ բառը դատավորներին էլ է վերաբերում, այսինքն դատավորներին Սուրբ Գրքի մեջ Էլ բառով էլ են դիմել, Էլ կամ Էլոհիմ դատավորներ։ Ասեմ ավելին, որ այդպիսի համարներ, որպեսի մենք ունենանք, հիշենք, մի քանի համարներ բերեմ, որպեսի մեր հիշողությունը թարմ լինի։ Սալմոս 82, Սալմոս 82, իհարկե, հիմա ես սա ցույց տամ ձեզ,
Sağ olsun, seni gerçekten. Peki, bir başka bir örnek. Batsatsın. Sağımız 82. Եվաստեղ 6-րդ համարում տեսնում ենք. Ես ասացի, դուք աստվածներ եք, եւ ամենքդ բարձյալ որդիք։ Այստեղ մենք տեսնում ենք աստվածներ բառը օգտագործված է մարդկանց հանդեպ։ Ինչից ենք վերցնում դա, մենք անցած անգամ դա նայել ենք, որ գրված է իրավունք արեք 3-րդ համարը։ Իրավունք արեք աղկատին եւ որբին, արդարացրեք խղճին եւ աղկատին, իսկ դրանից առաջ 2-րդ համարում միջև երբ եք դատելու անիրավության եւ անբարիշների երեսը տեսնելու։ Մենք այս համարներից հասկանում ենք, որ այստեղ ներկայացված է Աստված բառը, որը իր հերթին նշանակում է նշանակություն ունի որպես դատավոր։ Մի ուրիշ վայրում, մի ուրիշ համարում ներող կնեք։ Սաղմոս 8-րդ գլուխ, 65, մի բարքեմ տեսնում երևում է, Սաղմոս 8-րդ։ Մենք այստեղ ինչ ենք տեսնում։ 5-ի համարը։ Եմ մի քիչ ցածրացրի նրան հրեշտակներից, փառքով ու պատվով պսակեցի նրա։ Եբրայերենում այս համարում օգտագործված է «էլ» բառը, «էլոհիմ»։ Այսինքն, հունարեն թարգմանության մեջ եւ ինքը Պողոս Առաքյալը եբրայցիների թղթի մեջ, երբ որ մեջբերում է անում այս համարը, հրեշտակներ բառն է պահպանում։ Այսինքն հասկանում ենք, որ նույնիսկ հրեշտակները կարող էին կոչվել Աստված։ Դա էլ է կարևոր։ Շարունակենք, մենք կարող ենք հանդիպել եւս մի քանի համարներ, մի վարքյան։ Որ հեթանոսական աստվածները եւս կոչվում են, հեթանոսների գուրքերը նույնպես կոչվում են աստվածներ։ Վարքյան։ Շատ ներողություն, բացեմ համարը։ 4-րդ թագավորած։ Առաջ գլուխ։ Մի բարքը։ 4-րդ թագավորած, ուրեմն թագավորները։ Առաջ գլուխ։ Օպա, այսինքն այստեղ չի երևում, հա, 4-րդ թագավորածը, շատ ներողություն, իսկ թվացելա դուք տեսնում եք։ Հիմա այստեղ կմիացնեմ, շատ ներողություն, 4-րդ թագավորածը, անփորձությունս բարձ երևում է։ Ուրեմն 3-րդ համարում նայում ենք, ինչ ենք տեսնում։ Այստեղ տեսնում ենք 2-րդ համար, 4-րդ թագավորած, մի վարքյան։ Ոքոզյան իր վերնատան վանդակիցը վայր ընկա Սամարիայում եւ հիմնացավ եւ պատգամավորներ ուղարկեց նրանց ասած. Գնացեք հարցրեք Ակարոնի բահաղ ճանճիկ աստծուն, թե արդյոք կարողանա։ Ավելին ասեմ, այստեղ մենք հասկանում ենք, որ մեկ աստծո անունը տրված բահաղ ճանճիկ, բայց եբրայերենում օգտագործված է այստեղ Էլոհիմ բառը։ Ինչու եմ ես այդքան մանրանում, ինչի այդքան կարևոր, որովհետև շատ անգամ մարդիկ այդ կարծիքն են հայտնում, եթե Էլոհիմ է օգտագործված, ուրեմն վերջ։ Սա ցույց է տալիս, որ այնտեղ գտնվում է 3 անձ, 3 աստվածներ, կարող է չեմ փորձում հակառակվել, բայց այստեղ մի նուր բաղ կա։ Մենք այս 3 անձի հասկացողություն այստեղ չեն կարող տեսնել ու բավարարել, որտեղ մենք տեսնում ենք բահաղ ճանճիկին էլ օգտագործման ժամանակ օգտագործվում է
Elohim barı. Այսինքն բահաղ ճանճիկներն էլ երեքից բաղկացած։ Էլի հարցը թողնում եմ բաց եւ չեմ փորձում վիճել։ Բայց կուզեի նորից ընդհանրացնել։ Ուրեմն էլ բարը օգտագործվում է որպես ուժ ունեցող պատվի արժանի մեկը, որի գլխավոր իմաստներից մեկն էր, որ այդ մարդկանց շրջապատում կամ մեկը հզորը, որը արժանի է պատվի որպես դատավոր։ Այսինքն ուժեղագույնն է համարվում այս հատվածում եւ բոլորը նրան առաջնորդ են ընտրում, իսկ առաջնորդները դառնում են եւ դատավորներ։ Եվ մենք տեսնում ենք, որ L բառը օգտագործված է եւ մարդու հետ կապված դատավորներ եւ հրեշտակների հետ կապված եւ օգտագործված է մենք տեսնում ենք հեթանոս աստվածների հետ կապված, այսինքն ուզեի հասկանայինք, որ այս բառը չի ցույց տալիս երկնային աստծո էությունը, այդպես ասենք, այս բառը չի կարող ցույց տալ, որովհետեւ այդ բառով մենք տեսնում ենք, որ տարբեր մարդիկ կարող են հանդես գալ, նույնիսկ տարբեր մարդիկ, հիմա պետք է հիշենք Ելից 7-րդ գլուխ, երբ որ Աստված Մովսեսին ուղարկում էր Փարավոնի մոտ ու ասում է. Ես քեզ Փարավոնի առաջ Փարավոնի Աստված արի 7-րդ գլուխ առաջի համար։ Այսինքն մենք տեսնում ենք, որ մարդն էլ կարող էր կոչվել Աստված։ Ներկություն։ Ուրեմն, ինչ ենք դրանից հասկանում, որ L բառը կամ Elohim բառը չի ցույց տալիս անձի ինչ որ գերբնական լինելը։ Կարող են իրանք իրար մեջ համարել, որ նա մեծագույնն է, ոչ ավել, ոչ պակաս, հզորը, պատվի արժանի մեկն է, բայց դա նրա ֆիզիկական էությունը չի ցույց տալիս, դա նրա, կարող է ասել, դիրքն է ցույց տալիս, ոչ ավել, ոչ պակաս, թեև կարող են մարդիկ դրատակ և էությունը փորձել հասկանալ։ Այդպիսի բառ Սուրբ գրքի մեջ մենք չենք տեսնում, որը անմիջապես ցույց տա երկնային էյակի էությունը, թե ինչպիսին է նա։ Եթե ինչ-որ մեկը ասի, միգուցե հոգի բառը, ասեմ ձեզ, որ հոգի բառը օգտագործում է և մարդու հանդեպ, պնեումա բառը, ներողություն, ռուահ բառը եբրայերենում, հունարենում պնեումա բառը, և այդ բառի տակ մենք հասկանում ենք և հրեշտակ, եւ աստվածներին էլ այդ բառի տակ օգտագործման մեջ տեսնում ենք, եւ տեսնում ենք, որ բառ չկա հատուկ, որը ցույց տա երկնային էյակի էությունը, ուղղակի ցույց է տալիս նրա դիրքը, նրա ով լինելը, բայց հիմա կասեք, չէ՞ որ Հիսուսի համար էլ այդպես այդ բառը օգտագործում, դա թողնում ենք մի կողմ, մենք ժամանակի մեջ հետո կուսումնասիրենք այդ հարցը եւս, բայց հիմա այսօր մենք պետք է հասկանանք, որ ասվում է էլ ինչ են հասկացվում աստվածաշնչում։ Ամենակարևոր եզրույթը, որը պահպանվել է մինչև հիմա, էլ աստվածաշնչ ուսումնասիրելիս հասկանում ենք, էլը ունի այդպիսի նշանակություն։ Մեկը, որը պատվի արժանի որպես դատավոր։ Եվ ավելին ասեմ, որ երբ որ օգտագործված է Էլոհիմը ստեղծեց երկինքն ու երկիրը, բառը բառը, որը նշանակում է ստեղծել, եզակի թվով է օգտագործված, այսինքն եզակի թվով է անմիջապես, այստեղ չկա հոգնակի հետ կապված ոչ մի բան։ Այո, մենք ծննդոց առաջի գլխի 26 համարը եւս ուսումնասիրելու ենք, որտեղ մենք տեսնում ենք, որ Աստված, ասում եմ, մեր պատկերով, մեր նմանությունով, որտեղ հստակ տեսնում ենք, որ Աստված մեկ անձից չէ, դրա մասին չենք էլ խոսում, մենք ընդունում ենք, որ Աստված երեք անձերի միացությունը, երրորդություն, որը ընդունված է ժամանակի մեջ, երրորդ դարից կարելի ասել ընդունված է, այդպես ասել, եւ այդ երեք անձը իրենք իրենց մեջ միասնություն ունենալով մարդկանց փրկության ծրագիրն են մշակել, նրանք են, որ ստեղծել են երկինքն ու երկիրը, նրանք են, որ արժանի են որպես դատավոր։ Ավելին շարունակելով ասել, որ պետք է մենք հասկանանք, որ երբ որ ծննդոս գրքի մեջ օգտագործումը էլ Էլոհիմ բառը,
շատերը դա շատ են սիրում։ Նույնիսկ առանց հոդի է օգտագործված։ Ինչու եմ դա հատուկ շեշտում, որտեղ կան մարդիկ, ովքեր հետագայում, երբ որ Տեր Հիսուսի հետ կապված օգտագործումը Էլոհիմ բառը կամ Աստված բառը, եբրայերենում էլ է օգտագործում Էլոհիմ, սահմոսների մեջ կա մի քանի հատվածներ, ոչ թե մի քանի, այլ բազմաթիվ հատվածներ կա, որ սահմոսներում էլ է օգտագործված, եւ երբ որ թե հունարենում, թե եբրայերենում առանց հոդի է գրված, որոշ մարդիկ հանդգնում են ասել, եթե առանց հոդի է, ուրեմն այդ էյակը Աստված չէ։ Ուզում եմ ասել բոլոր այդպիսի միտք ունեցող ու խաված մարդկանց, ինչու եմ ասում խաված մարդկանց, որտեղ իսկապես խաված են, որովհետև ծննդոց առաջի գլխից մինչև 5-րդ գլուխը, երբ որ օգտագործում է Էլոհիմ բառը, ոչ մի տեղ մինչև 5-րդ գլխի համարը հետո կհաշեշտեմ, որ հատվածը կարող եմ հիմա էլ նույնիսկ ասել, առանց հոդի է օգտագործված Էլոհիմ բառը։ Եթե ինչ-որ մեկը կասկածում է, թող վերցնի Աստվածաշունչը եբրայերեն ու բացի ուսումնասիրի։ Առաջի անգամ հանդիպում է Էլոհիմը 5-րդ գլխի 22 համարում հոդով, այսինքն ինչ է, մինչև այդ ստեղծողը, այս մեկը, որը արժանի է պատվի ու երկրպագության արարիչը, որը Էլոհիմ անունն է վերցնում, եւ այդ անվան հետ է կապված, որ մենք նրա նմանությամբ ու նրա պատկերով ենք ստեղծվել, ոչ թե Յահվեի նմանությամբ, Յահվեի պատկերով, դա էլ է շատ կարեւոր իմաստ, որ հետո ուսումնասիրելու ենք, այլ էլի նա առանց հոդի օգտագործված, սա նրանց համար, ովքեր շատ են սիրում հոդը օգտագործել, որպեսզի ցույց տան, որ Հիսուսը, եթե Հիսուսի համար օգտագործված է հոդ, չկա, ուրեմն նա Աստված չէ։ Հասկանում եք, հոդ ասելով ինչ նկատի ունեմ։ Բառերը եբրայերենում եւ հունարենում առանձին իրենց նախասկզբում ունենում են, եբրայերենում հ դառն է, հունարենում տարբեր է լինում, եւ հո, եւ դու, եւ տո, եւ այլն։ Այսինքն այդպիսի հոդեր է լինում, երբ որ որոշիչ հոդը դրված է լինում, արդեն հասկանալի է որոշիչ, երբ որ չկա, ասում են անորոշ, բայց պետք է հասկանանք, որ այդ լեզուները այդպես չեն հասկացվել, ինչպես մենք ենք այսօր շատ լեզուների մեջ դա տեսնում, այդպես չէ, հին ժամանակների մեջ, երբ որ հոդ կար և հոդ չկար, դարբեր իմաստներ էր հաղորդում բառին, դա ուղղակի այսօր կուզեի ձեզ ներկայացնել և ներկայացրեցի, որպեսզի իմանաք, որ առաջարկության ժամանակ Էլը, երբ որ օգտագործում է Էլոհիմը, դա ցույց է տալիս, թե ով է արարել, նա մեկն է, ով որ արժանի է պատվի, ով որ արժանի է պատվի, եւ այդ բառը չի ցույց տալիս, որ հենց նրա էությունն է նկարագրել, ոչ, ցույց է տալիս, թե ով է ստեղծել, մեկը, որ դատավորն է, այսինքն դատավորն է, ասեմ ձեզ, որ այդպես ավելի շատ է օգտագործված Էլը որպես դատավոր, դատավորն է ստեղծել, չգիտեմ ինչու այդպես, ինչու Յահվեն չի ստեղծել, չեմ կարող ասել, դա այդպիսի հարց է, որ պատասխան չկա, բայց դատավորն է ստեղծել, եւ դատավորը իր նմանությունով, իր պատկերով ստեղծեց մարդուն։ Թող Աստված մեզ օրհնի, որ այդ գաղափարը երբեք մենք չշփոթենք ուրիշ բաների հետ։ Մենք շարունակել ենք երկրորդ շաբաթ Աստված բառի վերլուծությունը, իսկ հիմա կուզեի մենք մի երաժշտություն լսել, ներող կլնեք, որ անգլերենը, ռուսերենը, I'm sorry.
Հիանալի կատարում էր և հիմա մենք աստծօրմության, թող աստծօրմությունը մեր վրա լինի, կարողանանք իր խոսքը ուսումնասիրել և այսօրվա մեր շաբաթօրյա թեման ասորեստանցիների պարտությունն է։ Իվարքյան օգնա պրոգրամը իսկ հիշելու համարը ով զորությունների տեր աստված Իսրայելի, որ բազմացես քերոբեների վրա, դու ես երկրի բոլոր թագավորությունների միակ աստվածը, դու ես արել երկինքն ու երկիրը։ Կարևոր հատված էր։ Իսկապես շատ կարևոր ինֆորմացիա կա այս համարների մեջ։ Ինչ է իրենից ներկայացնում այսօրվա մեր շաբաթօրյա դպրոցը, ասորեստանցիների պարտությունը։ Ես կուզեի, որ մենք միասին, երբ որ պետք է ուսումնասիրենք այս հատվածները, նախ մեզ հարցնանք, ինչ ֆորմատով ենք նայելու, արդյոք պետք է հատ-հատ բոլոր հատվածները նայել, արդյոք պետք է քննենք, թե ինչպես եղավ, որ ասորեստանը հասավ Իսրայելին, որ թվականներն էր, ինչ պահեր դա, բայց պետք է հստակեցնենք կարևոր մի բան, որ դա մեր թվարկությունից առաջ 8-րդ դարն էր, 8-րդ դարի վերջը, 700-ականների, մենք այդպես ենք չի ասում 700-ական, 700, 1, 2, 3 եւ այլն, այդ ժամանակահատվածներն էր։ Եվ Սենեքերիմը որոշում է գալ և փորձել պատերազմել Իսրայելի հետ։ Իսրայելի վրա այդ ժամանակ թագավորում էր Եզեկիան։ Եզեկիան էր թագավորում, 36 գլուխ Եսայա։ Գրված է. Եվ եղավ Եզեկիա թագավորի 14-րդ տարին, վեր ելավ ասորեստանի Սենեքերիմ թագավորը Հուդայի բոլոր պարսպավոր քաղաքների վրա և առավ նրանց։ Եվ ասորեստանի թագավորը Ռեֆսակին շատ զորքով Լաքսից Երուսաղեմ ուղարկեց Եզեկիա թագավորի մոտ, և նա կանգնեց Թավջի Ագարակի ճանապարհին Վերի ավազանի ջերմուղի վրա, և նրանց մոտ դուրս եկան Քերկիայի որդի Եղկիաքանը, Պալատի վերակացուն և Սեբնա Ադենատպիրը և հիշատակած տպիր Ասափի որդի Հովակը, և մարդիկ են դուրս գալիս, և դելեգացիան եկել է Թշնամու կողմից և ասում է, հանձնվեք, նրանք էլ ասում են, չանցավ, մենք այդպիսի քայլի չենք գնա, բայց պարզ է, ինչպես են ասում, բարձրաձայն չեն ասում, նրանք ուղղակի դռները փակել են ու չեն փորձում հանձնվել, նրանք էլ գալիս են ու սկսում են զրուցել և ասել, Ռաբսակա իր խոսքը այդպես է սկսում. Ասացեք Եզեկիային, այսինքն բանագնացներին է փոխում, այդպես է ասում մեծ թագավոր, ասորեստանի թագավորը, ինչ է այն հույսը, որի վրա դու ապավինել ես։ Իսկապես շատ կարևոր պահ է այստեղ, բոլոր քաղաքները կարելի ասել գրաված է, մնացել է Երուսաղեմը, հյուսային թագավորությունը արդեն չկա, մոտ 20 տարի արդեն ինչ չկա հյուսային թագավորությունը, հերթը հասել է, մի գուցե սխալվում է, պլյուս մինուսով եմ ասում, այն որ ասում է, պատմական թվերը շատ դժվար է, նույնիսկ ժամանակակից թվերն են մարդիկ խառնում, թե որ ժամանակ ինչ է եղել, հստակ որպեսի ասենք որդին է եղել, մի քիչ շեղումով այդ հատվածները ասում է 710-ից մինչև 702 կամ 1 թվականները, կամ 12-ից մինչև 1, դա վիճաբանական է այդ հատվածը, ինչ որ է, 10 տարվա կտրվածքով շեղվելը, մեզնից 3000 տարի համարյա առաջ, 2500 տարի
բավականին նորմալ է։ Ինչ որ է, ռեփսակը իր խոսքը այդպես է սկսում, ինչ հույս է, որի վրա դու ապավինել ես։ Փոխանցեք ում Եզեկիայի։ Վերջ, այդքան մի բան։ Եզեկիա, դու պետք է պատասխանես, այդ ում ես ապավինել։ Ո՞վ ես, ում ես ապավինել։ Ինչեր տեղի ունեցել։ Տեղի ունեցել նա, որ Ասորեստանը Եգիպտոսի հետ էր ընդհանրություն կազմել։ Իսկ հարավային Իսրայելը կամ Հուդան, այդպես ասենք, նրանք դաշնակից էին դարել Բաբելոնին։ Եվ դարել էր այնպես, որ նրանք հիմա պետք է պատասխան տային։ Բաբելոնը շատ մեծ հնարավորություններ չուներ, որ շատ մեծ գործեր աներ։ Մենք տեսնում ենք Բաբելոնը ուղղակի սուսփուս ինքը իրան է կարողանում պաշտպանել այդ պահին։ Ասորեստանը իջնում է, եւ այդ ժամանակները մենք գիտենք, որ նա արշավել է Ասորեստանը, եւ ոչ միայն Իսրայելի վրա եւ Հայաստանի վրա էլ արշաված եղել։ Վերջը համարձակ Հալիա գնում, որոշում է գալ եւ գալիս է, հասնում է ու խոսքը այդպես ասում է. Վերջ, մենք եկել ենք, դուք պետք է հասնուեք։ Ո՞վ եք դուք։ Ու երբ որ ուսումնասիրում ենք ընդհանուր խոսքը, մենք տեսնում ենք, որ նրանք այնքան չափը կտրած են իրաց պամու, ասում են, այն սողասեղաները, որ հանել եք, Եզեկիան, որ հանել է, հիշում եք, չէ՞, Եզեկիա թագավորը մաքրություններ էր կատարում Երուսաղեմում, եւ ոչ միայն Երուսաղեմում, ամբողջ Իսրայելի տարածքում, հարավային Իսրայելում մաքրություն էին անում, այսինքն ճշմարիտ երկրպագությունն էին վերականգնել։ Ասեմ ձեզ, որ Եզեկիա օրոք սկսվեց բավականին ժամանակներ բաց թողված զատիկը տոնելը, և հոգևոր վերածնունդ էր, և տնտեսապես էլ էին փորձում նրանք վերականգնվել, և կրոնի հարցում էլ էին նրանք վերականգնվել, ամենը բնակավառում փորձում էին, բայց արի ու տես Ասորեստանը ընդդիմանում է, և Եզեկիան բնականաբար ապավինել էր ասում, նրանք էլ ասում են, աստված ով է, այն աստվածը չի, որի բարձրավանդակները քանդելես, նրանց համար այդ հարցը իսկապես շատ կարևոր է, ինչի են նրանք ասում, միթե օրինակ 10 համարը, միթե արդյոք ես առանց Եհովայի եմ եկել, այ կամ առանց Յահվի եմ եկել, ու նրանք երբ որ ասում են 7 համարում, բայց եթե ինձ ասես, թե մենք Յահվե աստուն ենք ապավինել, միթե դա այն չէ, որ բարձրավանդակներում սեղաները Եզեկիան վերցրեց։ Իսկապես շատ սարսափելի է, բայց այն ժամանակներում, երբ որ աստուն երկրպագում էին, ով բարձրավանդակներում կուրքի էլ էին երկրպագում, աստուն էլ էին երկրպագում, և աստուանն էլ էին տալիս, մի զարմացիք, դա նորմալ է, դա անորմալ է, բայց դա նորմալ է, հեթանոսության մեջ եթե մարդ ընկնում է, իր համար դա սովորական մի բան է, ինչ կապ ունի, թե ինչ անուն եմ տալիս, գլխավորը ունեմ մի օբյեկտ, մի առարկա, որին ես պաշտում եմ, որին հավանում եմ, որին ընդունում եմ, մեկը, որը կարող է իմ կյանքին տնորինել, և հիշեք, տնորինելու հասկացողության տակ է մտնում որպես դատավոր իմաստը։ Եվ մենք տեսնում ենք, օրինակ, Ելից 19-ներողություն 32 գլխի մեջ, երբ որ նրանք ոսկե հորթը պատրաստում են, ոսկե հորթի պատրաստման ժամանակ ինչ են ասում։ Վաղը 5 համար 32-ը, էկուց տոնե Յահվեի համար։ Հստակ, Յահվե։ Այսինքն, ոսկե հորթը պատրաստել են, նրանք հորթին երկրպագելու ժամանակ գտնում են, որ դա Յահվեն է։ Նրանք չեն ասում, դա հեթանոսական, դա Եգիպտոսից բերված ռասուն է նման կամ ուրիշ բանի, շատ ներողություն։ Այսինքն, մենք ինչ ենք տեսնում, որ քանի որ կրոնը այնքան էր լղոզված դարել Իսրայելում, որ հեթանոսների համար ոչ մի տարբերություն չկա, այսինքն, տեսնում են, որ խառնը նրանց կրոնը, և հիմա չեն հասկանում, եթե մտածում ես Յահվեն քեզ պետք է պաշտպանի, բայց դու էլ Յահվեի զոհասեղանները վերցնում, ռեփսակը այդպեսի հարց է բարձրացնում, ինչ ես անում, և իսկապես դա շատ վտանգավոր երևույթ է, որը այսօր էլ մենք տեսնում ենք, որ քրիստոնյական աշխարհում գոյություն ունի, այսինքն քրիստոնյաներս բազմաթիվ հեթանոսական ատրիբուտներից օգտվում ենք, որը խստիվ արգելված է եղել օրենքով, այսինքն ուսմունքով, Տորայով, չէ, որը մենք անտեսում ենք, և այդ ատրիբուտները մենք տոնելու ժամանակ փաստի առաջ ենք կանգնում, օրինակ, մեր շատ հարգելի փոքրիկ մեր երկրում բնակչություն ունեցող եզդիները, հարգանքներով իրենց, հետաքրքիր երկրպագություն ունեն, արևին են պաշտում,
եթե չեմ սխալվում, իրանց մոտելա շեմեշ կոչվում, վերջը։ Ուրեմն, երբ որ արևին են պաշտում, հարց է առաջանում, որ ինչու ենք մենք հայերս նույնպես արևին պաշտում, եթե ասում ենք մենք քրիստոնյա ենք, եւ մենք այնպիսի ատրիբուտներ ունենք, որոնք համապատասխանում են եզդիական պաշտամունքի մեջ եղած տարերին։ Այսինքն մեր հենց մեր մոտ, այսօր հայերիս մոտ, որ կոչվում են քրիստոնյաներ, դա կա։ Երբ որ մենք հիմա փորձենք մաքրել, այսինքն երկրպագել էլ արևին որպես քրիստոնյա, շատերի համար անհասկանալի է դնելու, երբ որ մաքրենք, բայց եւ նույն ժամանակ պահենք, օրինակ հիմա փետրվարի մեջ եղած ավանդությունները, տրնտեզը, որը մենք տերն ընծեցինք, սկսել անվանել տիրոջ ծնունդը, որը համապատասխանում է արևի ծնունդի հետ, մայրամի հղիացումը, որ համապատասխանում է աստղիկ աստվածուհու տոնի հետ, եւ չեմ փորձում շատ բաներ օրինակ վերել, բայց մենք էլ հիմա այդ խայտառակ վիճակի մեջ ենք։ Ես չեմ փորձում հիմա ինչ որ մեկին ինչ որ բանի մեջ մեղադրել, բայց փաստը մնում է փաստ։ Այսինքն, ինչպես այն ժամանակ գալիս են ասում են, լավ դուք ով եք, հստակ չունեք ձեր մոտ տարանջատված չի հեթանոսությունը ու ձեր երկրպագության հավատամքի գաղափարը, տարանջատված չի, ուսմունք չկա։ Երբ որ մենք ասում ենք Տորա, չէ՞, Տորան թարգմանում է ուսմունք, մենք այսօր չունենք այդ Տորան, ինչու, որտեղ շատ հաճելի ձևով մենք Տորայից փորձում ենք անդադար մեզ զրկել, ասելով ուսմունք պետք չէ, ուսմունք պետք չէ, պետք է, բայց ինչ որ աստվածաշնչյան ուսմունքը պետք չէ, անունը դնելով, որ դա մովսեսական ուսմունք է, անունը դնելով, որ դա մովսեսական օրենք է, եւ դա մեզից վանում ենք, ասում ենք դա պետք չի, պետք չի, պետք չի, ինչը պետք չի։ Արդյոք Սուրբ Գրքի մեջ հին կտակարանում, այդպես ասենք, հին կտակարանում գրված մտքերը դա հրեաներին էր միայն վերաբերվում։ Արդյոք հրեաներին էր դա։ Ոչ, Աստծո ժողովրդին։ Աստծո ժողովրդին կապ չունի ինչ ազգից է։ Կապ չունի, պետք է հիշենք Եսայան, հետո դրա մասին ասել է, որ ես կուզեմ 56-րդ գլխի մեջ բոլոր ազգերից, որ կան, հավաքվեն ու գալու են նրանք, ովքեր Աստծո ուխտը պահում են։ Ուշադրություն դարձեք, Աստծո ուխտը։ Նայեք 56 գլուխ 4-րդ համար, որտեղ Տերը այդպես է ասում այն ներքիններին, որոնք պահում են իմ շաբաթները եւ ընտրում են իմ ուզածը, հաստատեն իմ ուխտումը։ Ինչպես է մարդը հաստատ իր ուխտումը։ Տեսեք, մարդը հաստատ է իր ուխտումը։ Ուխտը ինչի հետ է կապված։ Հիմա կտեսնեք։ Եսայա 24 գլխի մեջ տեսեք ինչ է գրված։ Երկիրը պղծված լինել իր բնակչի տակին, որտեղ օրենքը սանցենար է, այլ Տորան սանցենար է, հավիտենական ուխտը ներողություն։ Պատվիրանքը փոխել են, հավիտենական ուխտը խափանել են։ Նայեք, օտարականը հավիտենական ուխտը պահում է, ինչպես օրենքի, Տորայի բոլոր կանոնները պահելով, ասասները պահելով, պատվիրաններ չփոխելով։ Իսկ այստեղ մենք տեսնում ենք ուխտը փոխվում է։ Ո՞վ է փոխում։ Հավատացյալը։ Ոչ ավել, ոչ պակաս։ Եվ երբ որ դա փոխվում է, մենք ամեն ինչի մեջ հեթանոսական տարեր ենք բերում եւ վերջը դառնում այնպես, որ մենք ասում ենք քրիստոնյա ենք, բայց քրիստոնյա չէ։ Այդպես էլ այն ժամանակ էր, կային մարդիկ, որոնք հեթանոսությունից եկել են, մի օրինակ էլ կուզեի մի քիչ թռուցիկ վերել, Երեմիայի ժամանակներում գրված է, որ նրան աջակցում է կատարում մեկը, ով որ հեթանոսներից էր եկել, բայց ասում էր Դավիթի ժամանակ տեսնում ենք Ուրիան ինքը քրիստոն հավատացյալ էր, ամբողջովին նվիրված Աստծուն, բայց նա հրեա չէր։ Քաղեբին, Հեսուի ընկեր Քաղեբին, որը դարավ Հուդայի ժողովրդի առաջնորդ, նա հրեա չէր։ Այսինքն նրանք կարող էին ուխտը պահելով, այսինքն Աստծո ուխտի մեջ լինելով, Տորան անարատ պահելով դառնալ Աստծո ժողովուրդ։ Իսկ մենք քրիստոնյաներս այսօր շատ գեղեցիկ գաղափարներով ամեն ձևով փորձում ենք վանել Տորան, ինչպես Եզեկիայի ժամանակ Տորան վանել, այնքան վանել, որ Սատիկի տոնը իրենք ընդհանրապես հանել էին իրենց կյանքից, ինչպես այսօր մենք հեթանոսությունը լցրել ենք,
Զատիկը ընդհանրապես չենք էլ հասկանում ինչ է։ Չզարմանաք, որ այդպես եմ ասում։ Կասեք, ամբողջ աշխարհը նշում է զատիկը։ Որովն է նշում։ Աստվածաշունչի համաձայն է նշում։ Աստվածաշունչը ինչ է ասել, որ զատիկը պետք է կոչվի Աստղիկի տուն, ինչպես Happy Easter արևմուտքում են ասում, կամ Հայաստանում զատիկը պետք է նշվի 14-րդ Նիսանի 14-րդ օրը, ոչ թե Նիսանի 14-ից հետո ընկած Կիրակի օրը։ Ով է այդպիսի գաղափար բերել։ Քրիստոնյաները, որոնք սկսեցին առաջի ներողություն երկրորդ դարից արդեն ծրվել ու մցնել հեթանոսությունը, որպիսի չտարբերվեն շրջապատի ժողովրդից, շրջապատի ժողովրդից չեն տարբերում, համ Աստուն են պաշտում, համ հեթանոսությունն են, և այդ է պատճառը, որ երբ որ հանկարծ մեկ ուզում է մաքրություն անել, մտածում են Աստուծ է ուզում հրաժարվել։ Եվ այսօր Հայաստանում էլ այդպես, եթե հանկարծ մեկը ինչ-որ մի ատրիբուտ, որ հեթանոսական է, ուզում է ասել, որ դա պետք է հանվի մեր կյանքից, գիտեք ինչ են ասում։ Ասում ես, որ Աստուծ հրաժարվենք, կամ դեմ ես Աստուն, այսինքն այնքան է հեթանոսությունը կպած դառել, որ ռեպսակի մոտ ինչպիսի գաղափար կա, այսօր էլ կա։ Երբ որ կպնում ես, մտածում են Աստուն ես կպնում։ Եթե օրինակ ասում ես, Մարիամին չի կարելի երկրպագել հարգանքներով, նա Տեր Հիսուսին է ծնել, Աստուն է ծնել, Աստուն է կրել 9 ամիս, կերակրել, մեծացրել, ոչ մի բան, հարգանքներով պատվի արժանի կին է, բայց նրան երկրպագել որպես երկնքի թագուհի, դա աբսուրդ է։ Երբ որ ասում ես, պետք չի երկրպագել, ասում են, դու դեմ ես գնում Մարիամին, դու չես ընդունում Մարիամին, ով չի ընդունում Մարիամին, Մարիամը Աստվածածին է, բայց դա չի նշանակում, որ ես նրան պետք է երկրպագեմ։ Նա մարդ է, միակ երկրպագության արժանին հայրն է, որդին և Սուրբ Հոգին, ամեն մեկը առանձին որպես անձեր, որոնք կան եղել միշտ լինելու են հավեր արժանի փառք ու պատվի։ Եվ այս տեղում տեսնում ենք ռեպսակն է դրա համար չի տարբերում ու հարց առաջանում։ Եվ փաստի առաջ կանգնած մարդիկ չգիտեն ինչ պատասխանել, վերջը։ Իսկապես, ես փորձեցի մի պահ այդ կտրվածքով նայենք հատվածը։ Հետագայում ինչա տեղի ունենում, պատասխան են սպասում նրանք, ինչ ես պատասխանում, շրջապատման մեջ է գտնվում, ինչ ես պատասխանում, ինչ պետք է անենք, գրված է, ես բոլոր հատվածները չեմ փորձում կարդալ, թե ինչ պատասխան են տալիս, ուղղակի 22 համարից, Քեղքիայի որդի Եղակիմը պալատի վերակացում, Սեբնա ատենադպիրը, Ասաֆի որդի Հովքան հիշատակած դպիրը գնացին իրենց հանդերձները պատառելով Եզեկիայի մոտ և պատմեցին ռեպսակի խոսքերը։ Ասան, վերջ, էլ հնար չկա։ Մենք խայտառակ վիճակում ենք գտնվում, պարտված ենք, մենք էլ հնար չունենք, պետք է թողնենք, ում թողնենք։ Եզեկիան, երբ որ լսում է 37 գլխից է սկսվում, նա գնում է Աստծո մոտ, ինչպես, պատառում է իր հանդերձները, քուրծը հակավ, գնաց։ Եվ բոլորը քուրծ են հագնում, խոնարհվում են, Եսայայի մոտ են մարդ ուղարկում, մարգարեն էր այդ ժամանակ, և հարց առաջանում, ինչ անեն։ Բայց մի փոքր խնդիր գոյություն ունի, այստեղ մի քիչ ծառվում են, 4-րդ համարում գրված է, երբ որ մարդ են ուղարկում, այդպես է ասում Եզեկիան, նեղության երկրշտաբանքի ու նախատիկի օր է, որտև երեխանները հասել են ծնդյան կետին, բայց ուշ չկա ծնելու, այսինքն երեխան եթե չի ծնվում, արդեն պետք է ծնվի, բայց չի ծնվում, մահանում է բնականաբար, կամ պետք է կեսարյան անել, կամ, և այդպես է նկարագրում, ասում է այդ վիճակին մեջ ենք, մեռնում ենք, խեղդվում ենք, ուշ չկա, շունչներս կտրվում է, ուզում ենք ծնվենք, պորտալարից էլ չենք առաջնչենք, այս կոմից այն կոմ գտնվելու տարբերակն է, ինչ անենք, ու մարգարեին է, մարդ ուղարկում, թերևս լսեք քո Աստվածը, ռեպսակի խոսքերը, այստեղ մի պահ կա, որ ասում է, լսեք քո Աստվածը, դա մի փոքրիկ նուրբ պա, որը կարծես թե Եզեկիայի մոտ էլ էր կասկածներ առաջացել, դրա համար նա նեղված իր հագուստն է պատառում, բայց արի ու տես, Եսեան ասաց նրանց, այդպես ասեցեք 6 համար, ձեր տիրոջը, Տերը այդպես է ասում, մի վախենար, այսինքն հասկացանք չէ, որ վախի մեջ էր, մի վախենային խոսքես, որ լսեցիր,
որով հայհոյեցին ինձ Ասորեստանի թագավորի ծառաները։ Ահա ես նրանց վրա մի ոգի կուարկեմ, եւ նա մի լուր կբերեն, դրանք ետ կդառնան։ Ու այդպես է լինում, նրանք ետ են դառնում։ Դեպքերը այնպես է ընթանում, ես շատ կարճ փորձեմ անցնել այդ հատվածը, ու մենք հետագայում տեսնում ենք, որ հետ դառնալուց հետո էլի դեպքերը շարունակում։ Եսայան, Եզեկյան առավնամականիքը դեսպաների ձեռքից կարդաց, գնաց Տիրոջ տունը, ու ստեղ հարցի առաջականում ասում է՝ Տեր, ինչ անենք, հա, Ռեփսակը ետ դառավ, գնաց Ասորստանի թագավորին հետ պատերազմելիս, նա գնաց Լեփսակ, Ռեփսակը, բայց ստեղ ուրիշ բան էլ կա, շատ ներողություն, խնդիրը նրանում է, որ զորքը դեռ կա, այստեղ է, ինչ անենք, ինչ անենք, և այդ ինչ անելու ժամանակ, երբ որ նրանք խոնարհվում են, Աստծուն են խնդրում, Աստված նրանց լսում է, Աստված լսում է և մի հրեշտակ է ուղարկում, մենք գիտենք պատմությունը ինչպես է ավարտում, մի հրեշտակ, որը կարողանում է մի գիշերվա մեջ, դա գրված է 37 գլխի 36 համար, մի գիշերվա մեջ զարկել ասորեստանցների բանակում 185,000 ու վերացնել, արդյոք ինչքան կուզենայինք մենք, որ այդպիսի մի հրեշտակ ուղարկված լիներ մեր ժողովրդին պահապան լինելու և թշնամու բանակը, որը ըստ երեկությունների մոտ այդքանով, եթե ոչ ավելի եկել էին մեր հայոց բանակի վրա, մեր Արցախ երկրի վրա, կարողանար մի հարվածով, բայց որպեսզի կարողանար, միգուցե մենք էլ պետք է շտկեինք մեր կարգավիճակը, մենք էլ պետք է հասկանայինք, ով է Աստված, ով ենք մենք։ Դա մի հարց է, որը պատասխան մենք չունենք։ Այդ ժամանակ գրված է, հարվածից հետո նա հետ է դառնում, և նրա որդիները գրված է, Սարասարը սպանեց իր հորը ու փախավ Արարատի երկիր, ասեմ ձեզ, որ այդ հատվածը մեջ բերվում է, որ դա այն մեր Սանասարը Բաղդասարի էպոսի մարդիկ են, այսինքն այստեղ այդ գաղափարը կա, բայց չեմ ուզում դրա վրա կանգ առնել։ 38 գլխի մեջ նկարագրում է, որ Եզեկյան հիվանդացավ, Եզեկյան հիվանդացավ, արդեն Ասորեստանի բանակը չկա, մեծ հաղթություն է, պատկերացրեք ինչ փառապած հաղթանակ, ոչ ոք չի կարող իմանալ ինչպես է մահացել, 185,000-անոց բանակը, ոչնչացվել է մի գիշերվա մեջ, նրանց վրա թողնելով Աստված այդպես մի սարսափելի բեռ, նրանք պետք է այդքան մարդկանց ուղարկավորեին, բնականաբար նրանք չէին կարող, ասորեստանցները չէին կարող տանել իրենց երկիր, որտեղ բոլորը ոչնչացված էին, չկար այն ժամանակ այդպիսի հնարավորություն, նրանք բոլոր այդ մարմինները պետք է ինչ-որ ձև թաղեին, դա մի սարսափելի բեռ էր, պատկերացնում եք 185,000 մարդուն պետք է ուղարկավորեին, ոչինչ, դժվար պատասխանատու պահ էր, ես էլ կուզեի, որ մեր հայ ժողովուրդը այդպես տառապեր 185,000 են, որ ասում թող չմահանային, բայց ինչ-որ ձևով ազատ էր մեզ, հիմա կասեն Կարենը առաջարկում է Ադրբեջանի և Թուրքիայի բանակի ոչնչացում, ու ինչ կասեմ, եթե նրանք անդադար մեր ազգի մահն են ցանկանում, ես էլ որպես մարդ միգուցե թուլություն ունենա այդպես ասել, ինչ-որ է, միգուցե Աստված այդպես կամենա, հիշենք մի կարևոր եզր Սուր գրքի, նյութ, ուրեմն Ասորեստանը 100 տարի առաջ ունեցավ մի մարգարե իր մոտ Հովնան անունով, որը պատճառ դառավ նրանց համազգային ապաշխարության, նրանք ապաշխարեցին, խոնարվեցին, Աստծուն ենթարկվեցին, արի ուտես 100 տարի հետո նրանք նորից համառորեն եկան Աստծո ժողովրդի վրա, չնայած Աստծո ժողովրդն էլ Աստծո ժողովրդը պետք է մնացածը, մի քանիսն էին մնացել հավատացյալ, և հիմա տեսնենք այդ հավատացյալ ժողովրդի կարգը ընդհանուր, օրինակ Եզեկիայի աղոթքից հետո դա տեղի ունեցավ, տեսնենք Եզեկիայի հոգևոր վիճակը, եթե այդպիսին է մեր այսօրվա հայ ժողովրդի հոգևոր վիճակը, նայք ինչ է, հաղթանակից հետո, ինչպես մենք ունեցանք 30 տարի առաջ հաղթանակ, կարելի է այդպես ասել, երբ որ Եզեկյան հիվանդանում է,
Պետք է մահանա։ Բայց քանի որ ժառանգ չունի, տղար ժառանգ չունի, նրա մոտ է գալիս մարգարեն եւ ասում է պետք է մահանաս, նա լացու կոծը դնում է, բնական է մարդը, չի ուսում, գրված է 3-րդ համարում 38 գլխի։ Մեծ լացով լացավ, ու պետք է մեռնի եւ Աստված ասավ, լավ, չես մեռնելու, բայց մի հրաշք։ Արևը թեքվում է, այսինքն արևը տեղաշարժվում է։ Ես այդ հատվածները չեմ կարդա, դա չէ, որ ինձ համար շատ կարևոր է։ Դրանից հետո, երբ որ այդ հրաշքով բուժումը լինում է, պատերազմը հաղթել է, զոր հաղթանակ, ոչ մի պատմություն այդպիսի հաղթանակներ չի ունեցել, չէ՞, մի անգամից, ոչ չան, հա, ունեցել ենք 1945 թվականին, երբ որ երկու ատոմային սենք օգտագործվեց Ճապոնիայի վրա, բայց հերոսուման Նագասակի հետ կապված դեպքերի կարծես թե ինչ որ մեկն էլ մտածում է կարող է հրեշտակները ատոմային են օգտագործել, չենք փորձում դրա վրա կանգ առնել, բայց փաստ մնա փաստ, երբ որ հրաշքով արևն էլ է թեքվում, հաղթանակից հետո արևն էլ է շարժում Բաբելոնը, իր մարդիկ է ուղարկում հարգանքի տուրք մատուցանելու հզոր թագավորի Եզեկիայի, որտեղ Բաբելոնին էլ էր նեղում Ասորեստանը։ Երբ որ Ասորեստանը արանքից դուրս եկավ, Բաբելոնը սկսավ մեծանալ, հզորանալ, արդեն նեղվածություն չուներ, բոլորի համար մի հզորագույն պետության բանակ ոչնչացել է միակ ընթարթում, եւ բոլորի համար հարց է առաջացել, ինչպես եղավ, որ ես Իսրայելու մնացել եմ մի քաղաք, ինչ գաղտնի զենք ունեմ, այդ որն է այդ գաղտնի զենքը, մի զենք, որը նրանք օգտագործեցի վերջի պահին, որ ամբողջ բանակը ոչնչացրին, դե կարելի էր դա շուտ էլ անել, ինչի՞ չէ կարելի, բայց դրանից դուրս հիվանդանում է, հիվանդանալուց հետո էլ արևը տեղաշարժվում է, եւ մարդիկ հարցեր ունեին, որոնց պատասխանը չունեին, այսինքն հասկանում են, որ նրանք ինչ-որ գերբնական զորություն ունեն, որ կարողանում են կյանք խլել մի քանի 100,000-ի եւ արև շարժեն, որի երկրպագում էին բազմաթիվ ազգեր, շրջապատի բազմաթիվ ազգեր, եւ հայերն էլ այդ ժամանակ արևապաշտին։ Միչե հիմա արևապաշտին չնայած, ինչ որ է, երբ որ գալիս են դեսպանները, նա նրա փոխարեն որպիսի աստծուն մեծարի, այդ հավատացյալ մարդը, ինչպես մենք ենք չհավատացյալ, որպիսի աստծուն մեծարի, ինչն է մեծարը, իր փառքը ցույց է տալիս, իր պալատները, ամեն ինչը։ Դրա մասին մենք կարդում ենք 39 գլխի մեջ, երբ որ գալիս են, նա ինչ է անում, մեծարում է, սարսափելի բան, այդպիսին է հավատացյալ մարդը, փրկություն է ուզում, փրկվելուց հետո աստուն չի մեծարում, մենք էլ ենք այդ տարբերակի։ 90-ականներին մեծ փրկության տնչող ազգը փրկվեց, վերածնունդ առած, քրիստոնեությունը Հայաստանում հաղթեց, իսկապես սովետի արգելքից հետո աստուն վերգտա ժողովուրդը մեծ հավատքով հաղթանակեց, հիշում եմ Շուշիի գրավման ժամանակ բոլորը խաչակիրներ էին կոչում իրենց վրա խաչը ունենալով, թեև մայիսի 8-ի մայիսի 8-ի գաղափարը գալիս է Կոստանտին կայսրի հաղթանակի գաղափարի հետ կապված, ինչ որ է, նրանք ամենք հավատում էին, որ Աստված իրենց հետ է, տանկերի վրա էլ խաչ կար, եւ Աստծով էին փորձում առաջ գնալ եւ հաղթանակել, բայց այդ Աստծուն երբ որ խնդրում էին, հետագայում արդյոք խնդրեցին, այսպես էլ մենք այստեղ ենք տեսնում, չկա, Աստված չկա, մենք սկսեցինք մեր փառքը ցույց տալ, մեր հնարավորությունը, մեր բանակի փառքը, մենք ամենքս ունենք մեր հնարավորությունը, եւ կուզեի հարց տալ, իսկապես թող ինձ ոչ ոք չնեղանա, մեկն էլ չմտածի, որ ես բանակին ինչ որ բան եմ ասում, իմ եղբայրները զինվորականը, այդ տարբերակում եմ, ես հարգում եմ միջև զինվորականներին, հարց, արդյոք եթե բանակը այդքան մենք ունենք, բայց ինչ ենք այդ ժամանակ խաչակերների գաղափարը օգտագործում, հասկանում եք, չէ՞, ասացեց իմաստ, ես չեմ մերժում, որ մեր զինվորները քաջեն, բայց Աստծով ենք քաջ, հիշենք դա, երբ Աստուն երբեք չմերժենք, եկեք հիշենք, որ Եզեկիան այդպես մերժեց, ու դա պատճառ դարավ, որ կորցրեց իրենից հետո իր զավակները, կորցրեցին Երուսաղեմը, ավերվեց, անցավ 100 տարի պլյուս մինուսով, եւ Բաբելոնը գրավեց Իսրայելը,
ին հատակ ավերելով Երուսաղեմը ջարդուխուր տանելով դիրաշ տաճարը այն տաճարը ջարդուխուր տանելով որի հետ կապված ինքը պետք է լսած լիներ որ արևը տեղաշարժել է այդ տաճարում երկրպագվող աստված երկրպագվող աստվածը այդ բանակը ջարդել է այդ տաճարում երկրպագության արժանի աստվածը ով որ ինչեր կոչվում քերոբեների վրա նստած ցավալի է հիշելու համար այդպես է չէ՞ հնչում որ քերոբեների վրա եղած աստված բայց հաջորդ պահին մենք կորցնում ենք դա մի պահ հիշում ենք որ աստված քերոբեների վրա նստած աստված է հաջորդ պահին մենք մոռանում ենք նորից հիշելու համար կարդանք ով զորած Տեր Իսրայելի աստված, որ նստած ես քերոբեների վրա, այդ գաղափարը որտեղից է, տաճարում տապանակի վրա եղած քերոբեների մասնախոսքը գնում։ Որ դու ես միայն աստված երկրի բոլոր թագավորների համար, դու ես ստեղծել երկինքն ու երկիրը, բայց հաջորդ պահին այս աստծուն չի մեծարում։ Միգուցե մենք էլ խելքի գանք, թող աստված մեզ օրհնի այս հարցում։ Իսկ հիմա կուզեի մի պահ անմիջել մինչև քարոզը և մի կատարում էլ երաժշտական կատարում էլ լսել։ Вообще не жить, а пока
живує в мій страника, і стосково смотрю на небеса. С небом связаны мои желания, с небом связана моя судьба. А пока живу я в мире странника, и с тоской смотрю на небеса. С небом связаны мои желания, с небом связана моя судьба. С небом связана моя судьба. С небом связана моя судьба. Իսկ հիմա կունենան քարոզի խոսք։ Եվ այսօրվա մեր թեման Մատթեոս 24 գլխի 42 համարն է։ Արդ արթունկացեք, որ չգիտեք, թե որ ժամում ձեր Տերը կգա։ Շատ գեղեցիկ մի հատված եւ մեր երաշտությունը երկը դրան էր վերաբերված։ Կարոտով սպասում ենք, թե երբ պետք է գա։ Արդյոք կարոտով ենք սպասում, արդյոք այդ հուզիչ պահը մենք մեր սրտներում ունենք, որ սենց կարոտով սենց պին բռնում ենք։ Եվ կուզեի ասել ձեզ մի գեղեցիկ պահ կա այստեղ։ Մենք շատ անգամ օգտագործում ենք Գրիգոր բառը, Գրիգոր, չիմանալով, որ Գրիգոր կամ Գրեգոր բառը հունարեն բառը, որը արթնություն բառի հետ է կապված։ Գրիգորեո բառը արթուն մնալ, արթուն մնալ, զգուն լինել, այսինքն մշտապես պատրաստ լինել, որ ինչ-որ մի բան կարող է լինել, նա պետք է միշտ ձեռքը, այն որ ասում է, իր պահած լինի, որ պահին պետք է դուրս կամ դուրը բացեմ, որտեվ ասում եմ, արթուն մնացեք, ինչի համար, որ դուրը բացել։ Այստեղ բնականաբար փոխաբերականի մաստով է օգտագործված, արթուն մնալ, Գրիգոր, գեղեցիկ մի անուն, որ մենք հայերենում օգտագործում ենք շատ անգամներ։ Արդյոք մենք դա կարոտով ենք ասում, արթուն մնալ, արդյոք մենք փափագում ենք այդ արթնությանը։ Եկեք մենք փորձենք ուսումնասիրել այս հատվածը եւ մեզ համար խրատներ առնել։ Նախ կուզեի հիշենք մի քանի փոքրիկ կարևոր իմաստներ։ Թեման սկսվում է նրանից, որ 23-րդ գլխում Տերը խոսեց կեղծավորության մասին։ Եվ մենք այս թեմայի մեջ նորից հանդիպել ենք կեղծավորության գաղափարը։ Հետո ում հետ է շարունակում խոսելը, իր առաքյալների հետ։ Գրված է 3-րդ համարում, երբ որ նա Ձիթնասարի վրա նստած էր, աշակերտները առանձին նրա մոտ եկան, ասեցին, առանձին, արդեն աշակերտների հետ է խոսում եւ աշակերտներին է խրատ տալիս, որ նրանք պետք է արթուն մնալ, Գրիգոր կարգավիճակում լինել, հիշե Գրիգորը արթնությունը, եւ նրանք հատուկ պետք է հիշեին, ու հատուկ ասում է, որ չգիտեք, որ ժամում ձեր Տերը կգա։ Իսկապես ես չգիտեմ ինչի չի ասում, որ եւ որ ժամում ես կգամ, ասում է ձեր Տերը կգա։ Թեև ամբողջ այս գլխի մեջ մի քանի անգամ այդպիսի հատուկ խոսքեր է ասում, որ իմ համար մարդկանց կտանջեն
օրինակ իններորդ համարը իմ անունի համար ամեն ազգերից ատված կլնեք, այդպիսի համարներ կա, բայց շատ անգամներ ինքը ներկայացնում է, որ կարծես թե կողքից է ներկայացնում դեպքերը, ինքը որպես պատմիչ ամեն ինչը կողքից ներկայացնում է ու ասում է, դուք պետք է լավ պատկերացնեք, ինքը գեղեցիկ փորձում է նկարագիր տալ, որպեսզի քրիստոնյա հավատացյալ, այն որ ասում է ազգի շարունակությունը պահող առաքյալները, նրանք կարողանային հասկանալ, թե ինչ է կատարում, Տերը կողքից նկարագրում է ու ասում է, ձեր Տերը երբ է գալու, բայց խոսքը բնականաբար գնում է իր մասին։ Ու ես ար փոքրիկ մի հատվածը չեմ կարդում, կարդում եմ 45 համարից։ Ուրեմն ով է այն հավատարին եւ իմաստուն ծառան, որին Տերը նրան իր ծառաների վրա դրա, որ նրան կերակուր տա ժամանակին։ Եկեք փորձենք մենք ուսումնասիրենք այս խոսքերի մեջ կարևոր մի բան, ոչ թե ինչ կերակուր է տալիս, որ ժամանակին, դրա մասին չենք խոսելու, խոսելու ենք թե ով է հավատարիմ եւ իմաստուն ծառան եւ ով կարող է դառնալ։ Բնականաբար խոսքը գնում է առաքյալների մասին, նրանք են լսողները եւ ոչ միայն հենց առաքյալները, բոլորը, որ հետագայում պետք է լինեն։ Սա առաք է, որի մեջ շատ մեծ դաստիարակչական բան կա, որի մեջ մենք պետք է հասկանանք, ես եւ դուք պետք է արթուն մնանք եւ կարոտով սпасենք, այսինքն տիրոջը մենք պետք է հարազատի նման կարոտով սпасենք, հասկանալով, որ նա շուտով գալու է, ոչ թե իմանալով, որ նա գալու է, մի բան է իմանալ, որ գալու է, մի բան է սпасել, որ գալու է, դրանք շատ կարեւոր են, որ պետք է հիշենք։ Ով է այն հավատարի եւ իմաստուն ծառան, հունարենում պիստեոս բառը եբրայերեն ամեն բառի ձևակերպումից է առաջացել, այսինքն ամենը, հիշում եք, չէ, հավատալ, հավատարիմ, այդ իմաստուն էր։ Մենք պետք է հիշենք, որ ամենը ոչ թե մենակ ակտիվ պետք է լինի, այլ պասիվ վիճակում էլ պետք է լինի, այսինքն ինքն էլ պետք է հավատացված վիճակում լինի, վստահ, ավելի շուտ այնպես չենք ասում հայերեն, վստահած լինի նրան, ով որ պետք է, բայց այստեղ տալիս է, որ ինքը պետք է վստահելի լինի տիրոջը, այսինքն Տերը իրեն տեսնում է որպես վստահելի մեկը, որպես մեկը, որը ճշմարիտ է, որը մեկը, որը վստահելի է, թողել է տանը, վստահել է ամեն ինչը, իր տան ունեցած չունեցած, ամեն ինչը վստահել է, ոչ մի բան իր հետ չի վերցրել տնից, թողել գնացել է, մնացողը արդյոք նա կարոտով սպասում է։ Հետաքրքիր մի բան, որ այդ հավատարիմի հետ կապված հաջորդ բառը գրված է իմաստուն։ Պետք է հիշեցնեմ ձեզ, որ Սոֆիա բառ գոյություն ունի հունարենում, խախամ եբրայերենում, բայց այստեղ այդ Սոֆիան չէ օգտագործված, մենք պետք է անկեղծ լինենք ու ասենք, որ այստեղ չի օգտագործած Սոֆիա բառը, Ֆրոնիմոս բառն է օգտագործված, որը իր հերթին ունի հետաքրքիր նշանակություն, գլուխը միշտ թարմը վիճակում պահող, այսինքն միտքը պայծառ, մեկը, որը միշտ միտքը պայծառ է, Ֆրոնիոս։ Այդ բառը օգտագործված է, երբ որ ասում է, ձեզ ուղարկում եմ աշխարհ 10-րդ գլուխ Մաթեոս, դուք պետք է այնտեղ լինեք միշտ օծի նման խորագետ, հայերենում այդպես ենք չէ օգտագործում, էդ էս բառնա, այսինքն մեկը, այդ խորագետ, էդ է գեղեցիկ բառը, չէ, խորագետ եղեք ինչպես օծերը, էդ է այստեղ այդ խորագետ բառը, խորը մտածող, այսինքն մեկը, այդ իմաստունը, չգիտեմ ինչի բոլոր տեղերում մենք այդ բառը տեսնում ենք մեծ մասամբ իմաստուն թարգմանված, ունի այդ իմաստը, բայց մենք պետք է ընդունենք, որ Սոֆիա բառն էլ կա հունարենում, Սոֆիան է ավելի շատ իմաստուն իմաստը տալիս, բայց խորագետ իմաստը այդ Ֆրոնոմիոս բառն է, եւ մենք պետք է անկեղծ լինենք ու ասենք, սա Ֆրոնոմիս բառը ունի այն գաղափարը, որ ինքը իր միտքը միշտ թարմ է պահում, հավատարիմ է, այսինքն նա միշտ պատրաստ է դիմավորելու իր տիրոջը, ու միտքը թարմ վիճակում է, պայծառ վիճակում է պահում, այսինքն պայծառ մտքերի Տեր է մարդը նա, նա չի փակում իր միտքը ոչ մի բանով։ Եթե տեսեք ինչ է ասում,
որ իր ծառաների վրա դրա, որ նրանց կերակուր տա ժամանակին։ Եթեսեք ինչա տալիս, որ ինքը ծառաների վրա է եւ նրանց ծառայում է, խոնարհված նրանց կերակրում է, ինքն է կերակրում, տերությունը ինքը անում։ Այսինքն մենք տեսնում ենք նրան խոնարհված վիճակում, ինքը բոլորի մասին մտածում է։ Մենք ամեն ինչից վեր կարող են մի պատմություն հիշել, մի դեպք։ Հոսեփին է այդպես նկարագրում, երբ որ տալիս է, որ նա բանտում բոլորի պատասխանատուն էր, հաջորդ պահին տալիս է, երբ որ բանտը է գցում Փարավոնի այնտեղ իշխանավորներից երկուսին, Հացպանին եւ Մատուրակապետին, տալիս է, որ Հոսեփը նրանց ծառայում է, նրանց մասին հոգեր տանում։ Թեև գրված է, որ Հոսեփն էր բանտի պատասխանատուն, այդպես էլ այս ծառան հավատարիմ էր, Հովսեփն էլ էր այդպես հավատարիմ, միջև վերջ ծառայիմ էր։ Ու մեկ էլ ինչ ենք տեսնում, այս մարդը, բայց կարող է, երբ որ իր հավատարմությունը մի պահ թույլացնի եւ իր խորագիտությունը մի պահ կորցնի, ինչ կարող է դառնալ, միջև դառնալը նախ տեսնենք ինչ են նրա մասին ասում։ Երանի այն ծառային, երանի այն ծառային, որ նրա տերը գա, նրան այդպես անելիս գտնի, այսինքն սա երանելության գաղափար է։ Հիմա ուշադրություն դարձեք ինչա ներկայացում Տեր Հիսուսը։ Հաջորդ պահին ասում է Տեր Հիսուսը. ճշմարիտ ասում եմ ձեզ, որ այդպես նրան բոլոր ունեցածի վրա կդնի, իսկ 48 համարում, բայց եթե այն չար ծառան իր սրտում ունասե, ուրեմն նայեք, հավատարին ծառան կարող է դառնալ չար ծառա։ Պիստեոս եւ Ֆրոնիմոս բառը ամջապես փոխում է կակոս բառը։ Չար, նենք, դաժան, ինչ որ մի բար, կակոս, հունարեն այդ բարը։ Ուրեմն փոխվում է ու ասում է, այդ նույն մարդը, որին Տերը թողել է իր տանը որպես վերակացու, այսինքն ինչպես Հովսեփն էր, չէ՞, վերակացու եւ Պատիֆարի տանուն տանը եւ բանտու։ Եթե պատկերացեք այստեղ էլ, եթե նույն մարդը հանկարծ հավատարմությունը կորցնի, հանկարծ իր թարմը միտքը խորագիտությունը կորցնի մի վարկյան, նա դառնում է չար։ Եվ տեսեք ինչ է գրված։ Չարը բոզով ականջներով չի լինում, չարը կարող է դառնալ ամեն մեկս, որտեվ սա խոսում է հենց առաքյալներին է ուղղում, որ դու կարող եք դառնալ այդ չարը։ Եվ հենց դուք ինչպես են դառնում մարդիկ չարը։ Նախ չարը տեսեք ինչ անում, նախ իր սրտում է խոսում, բացահայտ ոչինչ չի անում։ Գրված է, իր սրտումը ասե, իր սրտումը ասե։ Ինչ ասե։ Իմ Տերը գալը ուշացնում է։ Ուրեմն ուշադրություն դարձեք, նա չի ասում, չի գալու Տերս։ Նա գիտի, որ Տերը գալու է, որտեղ Տերը տվել է տունը ու գնացել է։ Նրա մոտ միք չի առաջանում, որ չի գալու Տերը, նրա մոտ հակառակն է, սրտումն ասում է, Տերը գալը ուշացնում է, տես ոնց որ ուշ եկավ, ասել էր այս ժամին կգա, ուշացրել է, ըհը, ինչ անեմ, ինչ անեմ, տեսնում ենք ինչ անում։ Եվ ինչ է անում, տեսեք ինչ է, սկսի իր սրտում ասելուց հետո, սկսի իր ծառայեկիցներին ծեծել, ուրեմն ուշադրություն դարձեք, հունարենում այդ բառը այդպես, սոդուլեոս բառն է օգտագործած, այսինքն ինքն էլ է ծառը, նրանք էլ են ծառը, Տերը իրան է հանձնարարել, բայց նրանք իրեն հավասար են, այդպես է տալիս բառը հունարը, բայց ինքը իրեն նրանցից վերա դասում, ասում է, օխ, ինձ Տերը տվել է այդ տիտղոսը, պաշտոնը, որ ես պետք է լինեմ պատասխանատու բոլորին կերակրող, ուրեմն ես մի բան եմ։ Եվ այդ մի բանի հասկացողության տակ ինքը որոշում է հպարտանալ, եւ հպարտանում է, չար է դառնում տեղում, եւ իր սրտումը ասում է, Տերը գալ ուշացնում է, չօգտվեմ այդ վիճակին։ Հանդիպել եք այդպիսի հետաքրքիր կադրեր ֆիլմերում, ա շատ անգամ վերցնենք, նկարված է, օրինակ մեկը մտնում է իր տնորենի սենյակ, եւ պահիտակ տեսնում է տնորենը տեղում չէ, արագի վրա նստում է տնորենի աթոռին, աթոռի վրա պտտվում է, մի հատ էլ նկարվում է, հիմա այդպես են շատ անգամ անում, եւ ցույց է տալի, ինքը իրեն փորձում է այդ կարգավիճակում հասկանալ։ Եվ մենք տեսնում ենք այդ չար ծառան, կամ այդ ծառան, չար ծառը չասենք, այդ ծառան չար դառավ, երբ որ իր հավատարմությունը կորցրեց, իր խորագիտությունը կորցրեց, գոնությունը կորցրեց, եւ նա ինչ է անում, որոշեց ծառայեկիցներին իրենից ցածր համարել,
ինքը որոշեց նախ Տերը գալ ուշացում է ինքն է սկսել որոշումներ կայացնել իսկ ինքը չպետք է որոշում կայացնել ինք իրան տրված էր ամեն ինչ ինչ պետք է աներ այ դրա մեջ ինքը կարար որոշում կայացնել ոչ թե դրանից դուրս երբ որ մարդը Աստծո կամքը տրված է որ պետք է դրանում ապրի ու դրանում որոշումներ կայացնի մի բան է բայց երբ որ ինքը Աստծո կամքը մի կողմ է դնում Աստծո կամքից վեր ինքը իրեն վերապահում է որոշումներ կայացնելու այսինքն դա ինչ է իրեն բարձր է դասում հավանություն է տալիս եւ ինչ է անում սկսում է իր ծառայակիցներին ծեծել իրեն հավասարներին ուրիշ աշխվեն նայում ես դիտխոսում եմ Մենք ունենք այդպիսի վտանգ ինքներս քրիստոնյաներս, որ հանկարծ մենք օրինակ եկեղեցին ինչ որ մեկին մի տիտղոս տվեց, մեկին երեցություն կամ մի բաժնի պատասխանատու կամ մի պարգև ստացավ Աստծուց, մարդը անմիջապես սկսում է ուռել, փակվել ու ցույց տալ, որ ես մի բան եմ, գիտեք, ես արդեն բարձր եմ, մոռանալով, որ ինքը ամեն անգամ պետք է ասի հայր մեր Չասի, իմ հայր, մեկ էլ սրանց տեր, չէ, հայր մեր, բոլորիս հայրն ես։ Չգիտես ինչու քրիստոնյաներս ժամանակ է ժամանակ դա կարող ենք մոռանալ, հենց մոռացանք, հենց մենք մեզ բարձր դասեցինք շրջապատում եղած ինչ-որ մեկից, ինչ ա լինում մեր անունը, ոչ հավատարին, այլ չար ծառա։ Մենք էլ խորագետ չենք։ Մենք դառնում ենք այն մարդը, որը իր տունը սարքեց ավազի վրա։ Այո, այնտեղ երբ որ ասում է իմաստուն մարդը սարքում է հիմքի վրա, այնտեղ այս բառն է օգտագործված։ Հիմքի վրա պատրաստողը հենց այդ բառն է օգտագործված, որ ժայռի վրա ներողություն ինքի մասում, ժայռի վրա օգտագործ։ Այս իմաստունն է։ Իսկ իմաստունը կորցնելու է իր իմաստությունը։ Միքսս ակնթարթում, եթե ինքը հպարտանա հպարտացավ կորցնումը սարսափելի բան է հպարտանալը երբ որ քո կարգավիճակից դու փկվում ես հնդկահավես դառնում կամ սիրամարգ որը ուզում եք պատկերացրեք բայց մարդը երբ որ դառնում է հպարտ նա ամենասարսափելի մարդն է երբ որ դառնում է հպարտ ինչ է անում ինքն է որոշում թե շրջապատում ով ինչպես պետք է գա գեղեցիկ մենք բեմադրություն ունենք Քաշնազարը, երբ որ ասում է, «Գյադեք էս կոմանցեք, գյադեք այն կոմանցեք» կամ մուլտֆիլմում ասում է, «Ես նայում եմ, հա, արևը էս կոմից մտնի, այն կոմից դուրս գա»։ Մարդը իր վրա ստացել այդպիսի մի պաշտոն, հպարտացած, եւ այդպիսին կարող են ես էլ դառնալ։ Մի պա, կորցնում ես գոնությունս, նորից եմ հիշեցնում, նա չի կասկածում, որ Տերը գալու է, նա գիտի գալու է, ուղղակի քանի չի եկել, ես օգտվեմ այդ վիճակից, մի քիչ ինձ դրսևորեմ որպես Տեր, եւ որպես Տերը դրսևորում է, կարող ես չէ ուրիշ ձև դրսևորես, չէ, դրսևորելուց որոշում եմ ծեծել, ես ասեմ, որ պարտադիր չի, որ ծեծելը լինի ֆիզիկապես, մարդը կարող է խոսքերով էլ, այնպես ծեծի, որ դիմացինը հոգևոր կապտուկների տակից չկարողանա նույնիսկ շոկից դուրս գալ։ Այո, կարող ենք։ Մենք այնպես լավ ծեծել դիմացին, որ ոչինչ չասնենք։ Եվ տեսնեք ինչ է գրված։ Ծեծում է, ուղղակի ցույց է տալիս, որ ես եմ ստեղասողը, ծեծում է։ Հետո գրված է արփեցողների հետ ուտել խմել։ Ուրեմն հիշեցնեմ, որ Նոյի ժամանակների հետ կապված էլ այդպեսի խոսք ասում։ Այն ժամանակ էլ ուտում խմեն, բայց այնտեղ չկար արփեցողներ, որտեղ Նոյի ժամանակ դեռ ջրհեղեղ չէր եղել, իսկ ջրհեղեղից առաջ արփենալու հնարավորություն չկար։ Գինի հասկացողությունը առաջացավ, թթվածությունը առաջացավ ջրհեղեղից հետո։ Եվ այնտեղ էլ է տալիս ուտել խմել։ Իսկ այստեղ ինչ է նշանակում։ Արփեցողների հետ։ Ուրեմն հիշեցնեմ ձեզ, որ այս տերմինը, երբ որ օգտագործվում է, ցույց է տալիս, որ ինքը իր տանը չի։ Արփեցողները դրսում են։ Նա դուրս է գալիս իր տարածքից, Տերը տվելա, որ այս տարածքում դու պետք է մնաս, մինչև ես գամ, ինքը որոշում է, Տերը զգալու ուշացում է, մի հատ տանը բոլորին տեղն է ցույց տալիս, երեք գիտեք, չէ, խոսքը այնպես է, առակ այնպես է նկարագրում, որ սա ամեն ինչ տեղի ամենում գիշերը, երեկոյան, այսինքն գիշեր, երեկոյան, այդ ընթացքն է, ասես ընդհանուր պահը տեղի ունենում ավելի շատ երեկոյից հետո, նա մի հատ լավ ծեծի է ենթարկում գիշերով բոլորին,
տեղը տեղի, պատկերացրու մեկ քնած մարդկանց մի հատ ծեծումա, մինչև այդ կերա պետք է կերակրեր, չէ՞, նա որոշումա մի հատ ծեծել, առաք այդպես ամեն կարագրում, որտեվ գալու պահն է հետո նկարագրում, այս վիճակն է նկարագրում, որ ինքը ասում է, տերը գալը ուշացրեց, այսինքն ինքը հասել այն պահին, որ գիտի, որ հեսա պետք է գա, այսինքն գիշերա, ուշանում է, երեկոյան սկսել է, գիշերա ու չի գալիս, մի հատ ասում է, լավ, ծառայակիցներին ծեցում է, հետո թողնում է տնից դուրս գալիս, գնում է պանդոկ կամ հարակից ինչ որտեղ, տանը չի, նա սկսում է արփենալ ու իր գործանել, անհոգություն, ես եմ, որ եմ, տեսեք ինչ ասում, այն ժամանակ տերը մի օր կգա, որ նա չէր սպասում, եւ մի ժամ, որ նա չգիտեր, եւ նրա միջից կկտրեմ, խոսքը գնում է Տեր Հիսուսի մասին, որ նա կկտրի այդպիսի մարդում, եւ նրա բաժինը կեղծավորների հետ կդնի, ու 23-րդ գլխի այն կեղծավորների թեմա, որը ուղղված էր հավատացյալների, փարսեցի տպիրներ, հիմա ուղղում է իր աշակերտներին, ասում է, դուք մի ակնթարթում կարող եք դառնալ նույն կեղծավորը, եթե կորցնեք ձեր զգոնությունը, թեև դուք ինձ մոտ եք, բայց եթե մի ակնթարթ, դուք որոշեք, որ իրավիճակի տերն ու պատասխանատուն դուք եք, դուք ձեր վրա վերցնեք իրավունքներ, դուք որոշումներ կայացնեք, հպարտացած ձեր իրավիճակից, հպարտացած ձեր ով լինելուց, եւ այդ հպարտությունը ձեզ կտանի ոչնչացման, եւ այդ հպարտության մեջ դուք կմեղադրվեք այն բանի մեջ, որ դուք երկերեսանի եք, կեղծավոր, շողոքորթ, ձևափող, այսինքն դա մի խայտառակ բառ է, որը ինչ է ցույց տալիս, որը ցույց է տալիս, որ նա մեկն է, որ նույնիսկ գիտեք, այս բառը դերասանի էլ մի ժամանակ, հին ժամանակներում այդ բառը օգտագործվում էր դերասանի մասին, այսինքն նա ձև է տալիս, խաղացել է, խաղացող, նա հավատարիմ չէ, թեև նա դրված է պատասխանատու, նա պատասխանատու է, բայց ինքը ամեն ինչը իր սրտում որոշեց, ամեն ինչը սկսվեց նրանից, որ նա որոշում կայացրեց, հիշեք, Աստծո կամքը մեզ տրված է, եթե Աստծո կամքից ավելին մենք մեզ թույլ ենք տալիս որոշում կայացնելը, ձեզ եւ ինձ հայտնի լինի, դառնում եմ հպարտ կամ ավելին, հպարտ, որը Քրիստոնի է, իսկ հպարտ Քրիստոնյա չի կարող լինել, իսկ դա նշանակում է, որ ես կեղծավոր եմ, ինչու չի կարող լինել հպարտ Քրիստոնյա, ասեմ ձեզ նրա համար, որովհետեւ այն մարդը, որը իրեն պահում է որպես հպարտ, Սուրբ գրքում պահարակվում է այդպես, որ հպարտությունից առաջ, կորսից առաջ գալիս է հպարտությունը. Հպարտությունը դա մի ձև է, որ մարդը որոշում է ինքն է ամեն ինչի պատասխանատուն. Եվ հպարտությունը Սուրբ գրքի մեջ այդպիսի նկարագրում ունի, որ հպարտությունը այդպես է ընկալվում, որ նա իրեն դարձրել է որպես Աստված, ինքն է որոշում կայացնում. Ասում ձեզ հենց այնպես չէ, եւ այն հիշեք, ինքը որոշում կայացրեց, Աստծո կամքից դուրս ինքը որոշում կայացրեց, որոշեց ուտել, հիշեք, ինչպես է դառնում մարդը Աստված, հպարտ Աստված բառերը շատ մոտ են իրար, ասեմ ձեզ ավելին, երբ որ Տեր Հիսուսը առաք էր բացատրում Ղուկասի ավետարանում է գրված 16 գլխին 15 համարում, եւ նրանց ասել, դուք եք, որ մարդկանց առաջին ձեր անձերը արդարացնում եք, բայց Աստված գիտե ձեր սրտերը, տեսեք, նույն է միտքն է, ենտեղ է, սիրտը, նա սրտում ասել, Աստված գիտե ձեր սրտերը, որտեղ մարդկանց առաջին բարձրը պիղծ է Աստու առաջին, այս տողերը այդպես է նշանակը, ով որ իրեն մարդկանց առաջ բարձրացնում է, Աստու առաջ պիղծ է, ինչու է պիղծ, ուշադրություն դարձեք, պիղծ բառը այն տերմինն է, որը Սուրբ գրքի մեջ օգտագործում է որպես հումանիշ կուրքին, հեթանոսության Աստծո խորհրդանիշն է, կուրքին, պիղծ, պիղծ բանի մի դիպչեք, կուրքի մի դիպչեք, ուրեմն հպարտը, որոշում կայացնողը, ով է, կուրք է, որը Աստված պատրաստ է ոչինչ հասնի, եւ Աստված ասում է, իմ մոտ ոչ մեկը չպետք է լինի, ես եմ ասողը, որ ով պետք է լինի, ինչու է ինքը ասողը, որտեւ ինքը գիտի, որ մեզ պետք է փրկվել, իսկ փրկվողնին
փրկողը պետք է ասի ինչա պետք, ոչ թե փրկվողը պետք է ասի, գիտես ինձ է ձևա պետք փրկել, ես որոշեցի, որ ինձ այդպես է փրկվել, պետք փրկել, ու վերջ, ես եմ որոշողը, դու ես որոշողը, քեզ փրկի, որ այդքան կաս, քեզ փրկի, իրականում մենք ոչ մեկս էլ չկանք, ոչ մի քան էլ, թող Աստված մեզ ողորմի, որ հիշենք, ինչպես կարող եմ հավատարիմ եւ խորագի ծառայից դառնալ չար ծառա, հպարտ, կեղծավոր ծառա, մի ակնթարթում, նույն մարդը կարող է դառնալ, երբ որ ինքը դառնում է որոշող։ Հիշեք, խոսքը չի գնում տանը որոշում ներկայացնելու, Աստծո կամքի մեջ որոշում ներկայացնելը դա օրինական է, բայց Աստծո կամքից վերև, ինչպես Եվան, Աստծո կամքն էր, որ ծառից շուտել, իսկ ինքը որոշեց Աստծո կամքից վեր անցնել, միքա ինձ թվում է հասկանալի է, խոսքը դրա այդ որոշումների մասն է, Աստված տվել էր իրեն, Տեր Հիսուսը տվել էր, որ ես գալու եմ այս ժամին, գալու եմ ու սպասիր, քո գործը չէ, որ ժամին եմ գալու, քո գործը արթուն մնալն է, կարոտով սպասելն է, կարոտով սպասելը, իսկ երբ որ ես կարոտով սպասում եմ, ես թույլ չեմ տա, իմ սիրտը հպարտանա, չարություն մտնի այնտեղ, իմ սիրտը հպարտանա, ես իմ դիմացիներին ցույց տամ, նսեմացնեմ, ստորացնեմ, ու ցույց տամ, որ դուք այդքան չեք, եւ գուզեի հիշել, եթե ես կարոտով սպասում եմ իմ տիրոջը, ես խոնարհաբար կարոտով սպասում եմ, իմ աչքին ամեն մի վարկյանը դարեր ա թվում, եւ ես կարոտով սպասելուց բոլորին քաղցրեմ նայեմ, ասում հեսա Տերը մեր գալու է, ուրա, ուրա, հեսա գալու է, եւ ես ժամանակ չունեմ ուրիշին, բոլորին կերակրում եմ, բոլորին խնամում եմ, բոլորին քնածնում եմ շատ հաճույքով, եւ ասում եմ շուտով հետա Տերը գալու է, եւ ես հավատարին պետք է սպասեմ, ես խորագետ պետք է լինեմ, զգոն պետք է լինեմ, և ժամանակ չունեմ Տեր ասանցյուն անել, իսկ եթե ես կարոտով չեմ սպասում, իմ վերջը այդպես է լինում, ես ամեն ինչը փչացնում եմ, և դառնում այնպես, որ իմ փչացնելը ասում է նրան, որ ես ապարտանում եմ, կործանում եմ ինձ ուրիշներին էլ հետը, ով եմ ես, արդյունք ես արդյուն սպասում եմ, կարոտով սպասում եմ, ով եմ ես, հավատարիմ և իմաստուն ծառան, արդյունք ես դա եմ, արդյոք ես այդ ծառան եմ, ինչպես է իմ սպասելը, արդյոք ես կարոտով եմ փափագում իմ տիրոջ գալը, ինչպես է սպասում, թե կեղծավոր եմ, ասում եմ, դե քանի չի գալիս, մի պահ արդից օգտվեմ, ես ինձ Աստված կարծեմ, ես ինձ համար եմ մեկը, ով որ կարող եմ որոշում ներկայացնել ուրիշների կյանքի վրա և ազդեցություն ունենալ, հիշեք, մենք հայերս այդ սարսափելի վիճակի մեջ ենք, շատ ենք սիրում հպարտանալ, շատ ենք սիրում այդ կերպարը վերցնել, հանկարծ մեկ մի հատ թեթև մի պաշտոն է ունենում հայազգս, հպարտանում է, հա գիտեմ մարդկային երևույթ է, մարդն է այդպեսի, մեղավոր մարդն է այդպեսի, բայց երբ որ հայերս ասում ենք քրիստոնյա ենք, ու հետո այդպես ենք անում, երբ որ մենք քրիստոնյաներս ասում ենք ես քրիստոնյա եմ, ու այդպես եմ անում հպարտացած, ուրեմն հիշենք, իմ վերջը կեղծավորիքների հետ է լինելու, թե եվ ես կարող է մի պա կոչված ընեմ տան վրա դրված պատասխանատուն, ով եմ ես Աստծո աչքերին, արդյոք մեկը, որը պիղծ է, թե հավատարիմ և իմ Աստուն ծառը, որը մեծ փափագով սպասում է իր տիրոջ կարստին, ահոթենք, մեր թանկագին Տեր, ողորմած Աստված, օրհնիր ամենքիս, մեր միտքը բաց արա, որ մենք փափագելով կարոտով սպասենք քո բարայել կարստին, մեծ կարոտ ունենանք և սիրով սպասենք քո հրաշք կարստին, և հիշենք, որ Պողոս առաքել այդպիսի խոսքերի ասում, միշտ երանի են նրանք, և նրանք են արժանի, ով որ փափագելով են սպասում տիրոջ կարստին, թող մենք ոչ մեկս կորչող չլինի, մեր ազգին պահպանիր, բոլոր քրիստոնյաներին խելքի բեր, մեզ բոլորիս խելքի բեր, որ հանկարծ մի պահ չդառնանք մեր ճանապարից ու չկործանվենք հիմնահատը, ամենքիս ներիր, ողորմիր, որտև հպարտացած կլնենք, ամոզվածը, ինչ որ ժամանակ, ողորմություն ենք խնդրում Հայր, բոլորիս համար, բոլոր մարդկության,
մեղքերը, որ գրել ես, մերն էլ այս պահին վերցրու, մեր մեղքերը, անօրինությունները, ըմբոստությունները, որդու տանով են խնդրում հայր, քո որդով գալով քո առաջ, քո Սուրբ Հոգի մեզնից մի վերցրու, ամեն։ Շնորհակալություն, որ մասնակից եղաք ծառայությանը, եկեք միասին մեկ երգի կատարում էլ, սենք ու ավարտենք։ Ուզեի ուղղակի ասել, որ շատ շատերը չեն կարողանում ինձ գտնել, բայց դուք այս պահին, եթե YouTube կանալում եք գտնվում, կարող եք բաժանորդագրվել, ոչ թե նրա համար, որ ես ինչ-որ ժամանակներ, ինչ-որ գումար ստանամ, այդպիսի գաղափար ընդհանրապես չկա, այլ որպեսզի դուք ունենաք ծանցանում, երբ որ մտնենք կայք, երբ որ նոր տեսահոլովակներ տեղադրվի, դուք անմիջապես ունենաք ծանոթանում, որ կայքից ինչ-որ մի բան է հեռացակվում։ Այնպես որ մասնակից եղեք
Եվ ուրիշներն էլ բաժանեք, թող Աստծո ալուրը ամենքիս հասանելի լինի։ Հաջողություն ամենքիս։ Ամենքիս։